Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են Գերկիչ, Ֆորշը մի քանի օր է ինչ գտնվում է Նայիրի բժշկական կենտրոնում։ Ըստ ասեկոսե կետեմիտ ունեցած տեղեկությունների, նրա մոտ արյան և սրտի աշխատանքի անբավարար արարվածության խնդիր է առաջացել, սակայն այդ վիճակում վերջին օրերին շատ ակտիվ գործունեություն է վարել, այդ թվում ոտքով բարձրացել է ձեռնակաբերդի հուշահամալիր։ Հիվանդանոցում բժիշկները կարողացել են հնարավորինս արագ կայունացնել նրա առողջական վիճակը և այժմ Ֆորշի կյանքին վտանգ չի սպառնում։ Չնայած Ֆորշն այսօր ցանկացել է երգել Երևանյան ակումբներից մեկում վաղուց ծրագրավորված իր համերգին, սակայն բժիշկները արգելել են նշելով, որ առաջիկա կես ամիսը երգչին հանգիստ է պետք։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։